եթերում երեքով ժամանցային շոուն է։ Իսկ դա նշանակում է, որ տրամադրությունը տաղավարում իհարկե լինելու է շատ բարձր, առավել ևս, որ այսօր մեզ մոտ եզրափակիչն է երրորդ եթերաշրջանի վերջին խաղը, որտեղ կհանդիպեն ամբողջ եթերաշրջանի արդյունքում լավագույն երկու արդյունքը ցույց տված թիմերը։ Կարծում եմ, որ հիշում եք, որ առաջինը մեզ մոտ եզրափակիչ անցան 37 միավորով, Armnews հեռուստաընկերությունը ներկայացնող թիմը, հիմա նրանց դիմավորենք եւ ողջունենք անվանապես։ Հաղորդավարուհի Աշխեն Բաբայան, ձեր ծափահարությունները։ Հաղորդավար եւ դերասան Թելման Խաչատրյան եւ Armnews լրատվականի մեկնաբան Սոնա Սաֆարյան։ Բարի երեկո, իսկ ես ներկայացնեմ մեր մյուս թիմին, եթե հիշում եք, իսկ ես համոզված եմ, որ դուք հիշում եք, մեզ մոտ բացարձակ ռեկորդ գրանցած մի թիմ է խաղում եզրափակչում, երեկոյան անվանումը կրող թիմն է, ձեր ծափահարությունները, սցենարիստներ Սարգիս Կալպակյանը եւ Նարեկ Ավակյանը, ձեր ծափահարությունները, եւ իհարկե հաղորդավար Մհեր Խաչատրյանը, ձեր ծափահարությունները։ Բայլով, բարի երեկո նաև ձեզ։ Չեք օգնել ինձնից։ Մենք ձեզանից երբեք չենք օգնել։ Ինձնից, ես արդեն 6-րդ անգամս արդյոք։ Ես ձեզանից, մենք ձեզանից չենք օգնել։ Շատ լավ։ Դե եւս մեկ հնարավորություն ցույց տալու քո բոլոր դիտելիքները։ Փորձեմ, փորձեմ։ Ինչպես եք իմ հարգելի հյուրեր ընդհանուր արմատն։ Մի լարվածություն եմ տեսնում, ես հապաղիչն է պատասխանատու է դրա, դա է պատճառը։ Սարգիսի մոտ է լարվածություն, բայց պատասխանի դրա։ Բացի այդ, հետո համել 6-րդ անգամ են խաղում, մենք ես, Մհերը դեզ դեպքում։ Բայց դուք էլ ավելի շատ նայել եք ինձ։ Անհանգստացնում է ձեզ Մհերի 6-րդ անգամը այստեղ։ Իմ մոտ ամեն անգամ ոնց որ առաջին անգամն է դրա։ Մենք աբոնեմենտ դուրս ենք գրել, ես մեր ջան, որ մյուս անգամ ուղղակի աբոնեմենտը կարդա։ Շաբաթը 3 անգամ կարող ես գալ պարապել տաղավարը քո դրավատության տակ։ Սիրով, սիրով։ Լավ, մաղթանքներ իրար խաղը սկսելուց առաջ։ Սիրով խաղենք մաղթում։ Մաղթում ենք հաղթանալ։ Այո։ Բայց չենք ասի ում։ Ինտրիգ։ Ինտրիգ ենք փաղում։ Մաղթում եմ պարտություն, մեզ հաղթանակ, ես դեպքում եմ նույնը կասեմ։ Լավ, մաղթանքները հնչեցին։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք այսօր ունենք մրցանակներ, սիրելի հյուրեր, այո։ Ինչպես միշտ, ինչպես միշտ մեր մշտական եւ հավատարիմ գործընկեր Artus Jewelry ընկերությունը պատրաստել է այն հիասքանչ մեդալները, ոսկե եւ արծաթե մեդալներ, եւ իհարկե զերջի քարտեր մեր եւ հաղթող եւ պարտվող այսօրվա թիմերի համար։ Այսինքն մենք ունենք արծաթե եւ ոսկե մեդալներ։ Ծափահարենք Artus Jewelry ընկերությանը։ Իհարկե մեր մշտական գործընկեր SAS Group-ին նույնպես շնորհակալություն իր մրցանակների համար, այսօր Debenhams խանութ սրահի քարտեր, նվեր քարտեր կստանան հաղթող թիմի ներկայացուցիչները, ձեր ծափահարությունները, բայց բան է, արդեն անգամ եւ իհարկե մեր գործընկեր Կաֆա ընկերությունը իր հիանալի սուրճերը կնվիրի այսօր անկախ նրանից հաղթող է թե պարտվող, այսինքն երկու թիմերն էլ կստանան սուրճեր Կաֆա ընկերության կողմից։ Դե իսկ ես կարծում եմ, որ այժմ արդեն կարելի է խաղը սկսել, ինչպես եք կարծում, առանց հապաղելու։ Թեժ պայքարը երրորդ եթերաշրջանի եզրափակչում սկսվում է, մենք խաղում ենք առաջին փուլը, որը կոչվում է ճակատագիր։ Ճակատագիր։ Այս մրցապուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պատտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան, իսկ ամեն ճիշտ պատասխանի համար թիմը ստանում է 1 միավոր։ Ինչպես տեսնում եք, երեկոյան թիմը արդեն պատրաստ է խաղալու ճակատագիր փուլը, տեսնենք թե ինչպես կստացվի նրանց մոտ այս անգամ։ Ժամանակը գնաց։ Մաքրություն սենց այն, որ շատ մաքուր, չէ, ինքը ածականն է ավելի շուտ։ Գլուխ վերև, մի հատ ուրիշ ձև ասա, հոմանիշ ասա։ Բարձունք, գագաց։ Ապրեստ, հոմանիշ։ Գարի ինչ գագաց ժամանակ եք կորցնում առաջարկ կատար չէ կատարյալ օխ այն որ կայցակից առաջ ինչ ա լինում ապրո ապրես հա երկու
Ապրել են որ բարը գնում ենք դրա մեջ, բացում ու փակում ենք։ Պետր։ Չէ, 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 բացում ու փակում ենք։ Փակագծերի մյուսը, փակագծերի մյուսը։ Չակերտ։ Հարակացրեք։ Լենինի ինչը, որ նայ, արժան չի, արժան։ Վիսանդրի։ Չէ, Լենինի էլի։ Գոր Վարդանյանի ամենահայտնի սերիալը։ Լեշների դա։ Չէ, չէ, դրանից առաջ։ Բրիժ։ Դրա այ Բրիժը առու։ Ապրես։ Ես քեզնից ինչ ունեմ։ Դատարան եմ ներկայացնում, ասում եմ ես իր հանդեպ սենց բան ունեմ։ Մեղադրանք։ Չէ, չէ, գնում ենք, աշխատել ենք, մեր փողը չեն տալի, գնում ասում ենք բանեք։ Հարագացրեք։ Այ քու, քթով ի՞նչ ես անում։ Շնչել, շնչառություն։ Չէ, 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 ի՞նչ ես քաշում։ Ասենք վատ ի՞նչ ա գալի մինչո բանից։ Հոտ։ Ահա, բայց դա երկար բառ է, չէ, չէ։ Լավ խաբարը ի՞նչ ա։ Ռոմանիշ նորություն։ Լուրջ։ Ինչա, ինչա բեր։ Բախտա լրաբեր։ Հա անուն կա, տես բարսեղենի անունն է։ Ավետաբեր։ Չէ, այն առաջի բառը կապի սրան։ Հա, գալա։ Ավետ։ Արա, քթով ինչ ես քաշում, դա կապի բարսեղենի անունին։ Ֆրա, ֆրա։ Չգիտեմ։ Չէ։ Ժամանակը սպառվեց։ Հոտավետ արա։ Ծափարությունները չեմ լսում։ Ասացի, ուրիշ ոչ ասել։ Նամ, հոտավետ։ Կարծում եմ, որ երկու բարի վրա բավական երկար ժամանակ ծախսեցիք, իզուր էր, կարելի էր փոխել։ Ինչևէ, 6 միավոր կարողացավ երեկոյան թիմը վաստակել ճակատագիր փուլում։ Սա այս, այո, 6 միավոր ամեն դեպքում։ Պատկերացնեք այդքան ժամանակ, որ չկորցնեիք, քանիսը կլիներ։ 6 միավորով ավարտեց ճակատագիր փուլը երեկոյան թիմը։ Ես առաջարկում եմ եւ հրավիրում դիրքավորվելու Arm News-ի ներկայացուցիչներին։ Այն Arm News թիմը պատրաստ է, ինձ մնում է հայտարարել ժամանակի սկիզբը, ժամանակը գնաց։ Ցուրտի հականիշը։ Տակ։ Ահա, այդ հիշի, որ երակներով ինչա հոսում։ Կպցրայ։ Տակարյուն։ Բրավո։ Որ մարդուն ձերբակալում են ուր են տանում։ Բանտ։ Հա, դրա որ խուց։ Ահա, կպցրու։ Բանտախուց։ Սա։ Այս ժամանցից ինչ ունի, 3 հատ։ Հարագացրեք։ Կենթանի կնճիթով։ Դեղ։ Հիշի, մարդը ինչ ունի, կոշտ։ Միսո Վասկոր։ Ահա, կպցրա Վասկոր։ Բրավո, բրավո։ Որ այս մեկը անցան դիչի կար, շշշշ։ Արականի, սոնա, հաշվի դու գնացեք բարը։ Էսել անցան։ Շշշտա։ Պատերազմ մյուս ձևով։ Կռիվ։ Ավելի փոքր, չէ։ Մարտ։ Ահա, դիմացիս բարկա։ Ճակատա մարտ։ Բան, դասատու կամ ուրիշ ձևով։ Աշակերտու ծուցի։ Չէ, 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 դասատուն ի՞նչ եք ասում։ Դասատուն ուրիշ ձևով։ Չի կարելի հուշեցին չեն հաշվում։ Ահա, ահա, ահա։ Ինչ որ զորքեր կրվում են, մեկը հաղթում է, մեկը բայց միչև պարտվել է, որ իրանք չեն ուզում էլ մարտն չեն։ Հետ մղվել, չգիտեմ։ Մի քանի վարկյան ունեք։ Ահա, թուր ու ինչով ի՞նչ է գլխիտնում։ Գլխարկա ինքը տենց։ Ասպար անցի քանի վարկյան։ Հա, ինչով ես ես նայում լուպան ուրիշ ձև։ Մանդալիտա։ Ժամանակը սպառվեց։ Սոնա ջան, կարծում եմ, որ եթե չհուշեի, ամեն դեպքում կհնչեր պատասխանը։ Մտածեցի նույն թիմից ենք, կարելի է։ Բարձր հուշեցիք, որպես եթե լիներ բոլորը կհուշեին, եթե չենք հաշվում այդ հուշումը, արդյունքում 5 միավոր Arm News թիմը կարողացավ վաստակել այս փուլում։ Շատ հետաքրքիր է, ձեր առաջին խաղերում եւ դուք բավական լավ արդյունքներ ցույց տվեցիք։ Այսօր մի փոքր ստացվեց, բայց 1 միավորի տարբերությամբ ընդհանրապես ավարտվեց առաջին փուլը, ամեն ինչ դեռ արջևում է։ Ես հայտարարում եմ այս խաղի երկրորդ փուլը։ Ուրիշի ձեռքերով։ Այս փուլում թիմից երկու ական մասնակից կանգնում են իրար ետևից, իսկ երրորդը մնում է նստած։ Երկու կանգնած մասնակիցները օգտագործելով դիմացի կանգնած մասնակցի մարմին ու դեմքը, իսկ ետևում կանգնածի միայն ձեռքերը, պետք է երրորդին փորձեն ցույց տալ առաջադրվող բառերը։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամեն գուշակած բառի համար թիմը կստանա 1 միավոր։ Մենք խաղում ենք ուրիշի ձեռքերով փուլը, առաջին փուլը, եթե հիշում եք, ավարտվեց 6-5 հաշվով, բայց ամեն ինչ փոխվի, կարծում եմ, ընթացքում խաղի, եւ հիմա առաջինը կխաղանք Arm News թիմի հետ։ Որոշել եք, թե ով է գուշակողը, որ երկուսն են ցուցադրվում, եւ դիրքավորվեք, խնդրում եմ։ Եվ այսպես, թեման
Կոսայգին է, թելման հիշեք, ժամանակը գնաց։ Արցան։ Արցաններ։ Արցան ու… Անցան։ Երեխա։ Միշտ է։ Ինչ որ ուրիս ձև։ Չէ, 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 չէ։ Բաղ-բաղակ, պուչիկ։ Միշտ է։ Միշտ է։ Միշտ է։ Բաղ-բաղակ։ Միշտ է։ Ճանապար։ Գնացք։ Միշտ է։ Միկրովոն, երկել, պարել։ Այդ բեմ, համերկ։ Միշտ է։ Անձրև, անձրև անձրև։ Միշտ է։ Կոնֆետ, բամբակ, կաղցրավենիք, բամբակ, կաղցր բամբակ։ Միշտ է։ Միշտ է։ Սույս։ Բան են, հայ։ Շոգ, արև։ Երջ, ժամանակը սպարվեց։ Արսվեց։ Այս ինչ ու ստալին, ես արնվազում բանգամ պտի իմնի։ Արդյունքում, դու կարողացակ վաստակել այս պուլում, 8 միավոր, արմիս տիմը 8 միավոր վաստակեց։ Ձեզ ծանր փորձություն է սպասվում դղաներ, որոշել եք, թե որ երկուսն են ցույց տվում։ Այո, Սարգիսը մնում է գուշակելու։ Դե ինչ, թեմաներով, ես ինչպես եւ ասեցի, թեմաներով է, ձեր թեման դպրոցն է։ Դպրոց։ Դպրոց, այո։ Ժամանակը գնաց։ Ուսուցիչ։ Միշտ է։ Քամ։ Միշտ է։ Պարկ, երկ, երկի բարկ, հանդես։ Բան, դասամիջոց։ Ճիշտ է։ Քարտեզ, գրատախտակ։ Ճիշտ է։ Հանություն, ստուգողական։ Ճիշտ է։ Պետեր, պայուսակ։ Ճիշտ է։ Կուցապայք։ Ճիշտ է։ Կանում էլ։ Աշակերտ։ Ճիշտ է։ Ֆիզկուլտուրա։ Ճիշտ է։ Անգիրաներ, գրականություն։ Գիրք, դասագիրք։ Պետեր, դասապետեր։ Հոխին, պետեր։ Հոխեցա։ Ջնջում։ Սխալ, գնահատական։ Լավ, փոխեք, փոխեք, փոխեք։ Տնորեն։ Լավ, ասա, գերազանցիկ։ Ճիշտ է։ Ուսուցչուհի, երկչուհի, երկի դասատուր։ Պատմության դասատուր։ Փողի, փողի, փողի։ Բարկացած դասատուր, այն դասատուր։ Ուսմացված, տնորեն։ Ժամանակը սպառվեց։ Արա, ռետինը, ոչ, ռետինը, արա, ոչ, ռետինը։ Ռետինը մեկ էլ ինձ շատ հետաքրքիր էր, բհեր, հատկապես քեզ եմ ուղում հարցը։ Բիոլոգիայի ժամանակ ինչու էիր ակտիվ։ Վիագրայի երկն ենք հիշել։ Հասկացա, վիագրայի միջոցով, հա։ Բիոլոգիայի ժամանակ եթե դառնայի բան, իմոթ քիմիան էր այդպես դրա համար։ Ես էլ քիմիան էր այդպես կդառնա։ Ամեն դեպքում բավական լավ արդյունք ցույց տվեցիք։ 10 միավոր երեկոյան թիմը կարողացավ վաստակել այս Եվս երկու միավոր ավելացնելով առավելությանը շարժվում ենք առաջ, բայց դեռ երեք միավորը գիտեք, որ այս խաղում ոչինչ է։ Ոչինչ է։ Մենք շարունակում ենք եւ ես հայտարում եմ այս երեկոյի երրորդ փուլը։ Դե հիշեք, այս փուլը խաղում են ամբողջ թիմով։
Մասնակիցներից երկուսը մեջքով պետք է կանգնեն էկրանին, իսկ մեկը դեմքով։ Դեմքով կանգնածը էկրանի վրա պետք է կարդա առաջադրվող բառերը եւ առանց բառի արմատը օգտագործելու պետք է բացատրի մյուսներին։ Նրանք էլ գուշակելով պետք է ասեն այդ բառերը, ասելով նաեւ նախորդ բոլոր բառերը ճիշտ հերթականությամբ։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամեն գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառի համար թիմը կստանա 1 միավոր։ Խաղալու ենք դեհիշեք փուլը, սակայն ամփոփելով նախորդ երկու փուլերում եղած արդյունքները, ոչ այս պահը Arnius թիմը վաստակել է 13 միավոր, Երեկոյան թիմը վաստակել է 16 միավոր։ Ձեզ հետ կսկսենք, դիրքավորվեք, խնդրում եմ։ Սարգիսը սպորտ դահլիճ է գնացել, հատուկ մեր խաղի համար պատրաստելու մկանները բռնվել են։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է ձեզ, մենք հաշվում ենք միավորը միայն այն դեպքում, երբ դուք ճիշտ հերթականությամբ կհնչեցնեք տվյալ պահի երևացող բառը, ամեն ինչ պարզ է։ Ժամանակը, հա, ձեր բառերը լինելու են Ե տառով։ Ե, Ե, դուք իսկ ժամանակը գնաց։ Այն քող եղնիկ։ Հաջորդը, որ փող է ստանում, ինչա՞ արա։ Եղնիկ եկամուտ։ Հետո, եղնիկ եկամուտ։ Հիմա նարեկը։ Բանը ամուր, տենց մի հատ բան այն։ Երկաթ։ Եղնիկ եկամուտ, երկաթ։ Լավ, հաջորդը։ Տոնածառը ինչի՞ց են, որ անցնում։ Եղնիկ եկամուտ, երկաթ, եղևնի։ Հաջորդը։ Գիշեր ինչ է ստանում։ Եղնիկ եկամուտ, երկաթ, եղևնի, երազ։ Հաջորդը։ Ուղիղ դու միշտ դուրս ես գալի։ Եղնիկ եկամուտ, երկաթ, եղևնի, երազ, եթեր։ Ճիշտ է, հաջորդը հիմա Նարեկը։ Ինչի՞ հիցուն, ինչերը։ Եղնիկ եկամուտ, երկաթ, եղևնի, երազ, եթեր, երանգներ։ Բրավո, հաջորդը։ Թենք։ Եղնիկ եկամուտ, երկաթ, երազ, եղևնի։ Ոչ, արդեն խաղաց։ Եղնիկ եկամուտ, երկաթ, եղևնի, երազ, եթեր, երանգներ, երես։ Ճիշտ է, եւ եւս մեկ բառ կարող է։ Բառը ինչ ունի։ Ես սցենարիստը ինչ ունի։ Դավայ։ Եղնիկ, եկամուտ, երկաթ, եղևնի, երազ, եթեր, երանգներ, երես, երևակայություն։ Ճիշտ է։ Ու ասում եմ գլուխը, ինչ ունես գլուխը։ Եղնիկ, եղնիկ, եկամուտ, եղնիկ, եկամուտ, երկաթ, երազ, եղևնի, եթեր, ժամանակը սպառվեց։ Դասրի։ Ու Սա նույնպես բացարձակ ռեկորդ է։ Մինչ այս պահը այս փուլում 9 միավոր դեռ ոչ ոք չէր վաստակել նրան։ Գիտես ո՞նց կարողացավ։ Ես անորմալ եմ։ Միակ բացառությունը, միակ բացառությունը երանգ բառն է։ Դուք հոգնակի եք ասում երանգներ, ամեն ավելի վատ։ Այլինք միաչոք ավելացնենք, որտեղ հոգնակի շատ է։ Այսպես 9 միավոր երանգներն էլ հետը այս պահին ձեզ հաշվում ենք, բայց համարում ենք այսպես Arnius-ը ունի 1 այսպես առավելություն, փորա, այո, եթե ինչ որ տեղ ինչ որ մի բան իրենց առավելություն պիտի տրվի միավոր, վաստակեն մենք ավելի բառ ասեն, ուրիշ տարով։ Դիրքավորվեք, խնդրում եմ։ Ձեր բոլոր բառերը լինելու են Փ տառով։ Փ, Փ, այո։ Դե ինչ, Arnius թիմը նույնպես պատրաստ է խաղալու, դե հիշեք, փուլը, որը բավական բարդ է եւ հետաքրքիր, ու ժամանակը գնաց։ Աբոյ Պաստար։ Հաջորդը։ Հաջորդը։ Այգի Պուրակ, Պաստա Պուրակ։ Հա, ես պիտի ասեմ։ Այո, այո, Պաստար Պուրակ։ Այո, հետո։ Հաջորդը։ Ումից էր հարցազրույց, ասում ենք վերցնենք մեր այս Պատմաբան։ Պաստա Պուրակ, Պատմաբան։ Ճիշտ է, հաջորդը։ Երիտասարդ Պատանի։ Ես եմ։ Պաստարակացու, ոչ, միասին Պատանի։ Ոչ, ճիշտ է, հաջորդը։ Կենթանու։ Ոչ։ Պաստար Պուրակ։ Կարող եք ուշ Պատմաբան, Պատանի, ոչ։ Ճիշտ է, հաջորդը։ Չինաստանի մայրաքաղաքը։ Պեկին։ Պաստար Պուրակ, Պաղպաղակ։ Պաստար Պուրակ։ Պատմաբան, Պատանի, ոչ։ Պաստար Պուրակ։ Պատմաբան։ Պատմաբան, Պատանի, ոչ։ Պեկին։ Ճիշտ է, հաջորդը։ Որտեղ են գնում ստուգումների երկար բառը։ Պոլիկլինիկա։ Պաստար Պուրակ, Պատմաբան, Պատանի, ոչ։ Պեկին։ Պեկին, պոլիկլինիկա։
Ճիշտ է հաջորդը։ Որ բան են անում։ Բարել։ Պաստար պարահանդես։ Պաստար պուրակ պատանի ոչ։ Ոչ։ Պաստար պուրակ պատանի ոչ։ Պատմաբան պատանի ոչ։ Պեկին։ Պոլիկլինիկա։ Պոլիկլինիկա պարահանդես։ Հաջորդը։ Մեր երկիր կամ պետություն։ Պաստար պուրակ պատանի պատմաբան պատանի սպարվեց։ Մի քիչ բարդ գնաց, բայց ամեն դեպքում դուք էլ բավական լուրջ արդյունք գրանցեցիք։ 8 միավոր վաստակեցիք այս փուլում։ Իդեպ ասեմ, որ սկզբում պաստար բառը պիտի չհաշվեինք, որովհետև ռուսերեն տարբերակը ասած, դուք ընդամենը թարգմանեցիք, բայց քանի որ ունեիք բոնուս, այո, այդ միավորը նույնպես հաշվեցինք մենք եւ արդյունքում 8 միավոր վաստակեցիք։ Բոնուսները նույնպես սպառված են, այսուհետ կընդունում եմ լինել ուշադիր։ Դե ի՞նչ հետաքրքիր խաղը շարունակում ենք այսօրվա բուրըն ծափարությունների ներքո, ես հայտարում եմ այսօրվա 4-րդ փուլը։ Նախագծի գործընկերն է Կաֆա Սուրճը, որը ներկայացնում է իր նոր արտադրանքը 3-1-ում մանկական սուրճերը, որոնք պարունակում են D վիտամին։ Իդեպ Կաֆան միացել է մի հրաշալի նախաձեռնության։ Յուրաքանչյուր վաճառված ստուգից նրանք ֆիքսված գումար են փոխանցում հայկական բանակի զարգացմանը։ Դուք ձերբակալված եք։ Այս փուլում խաղում են երկու թիմերը միաժամանակ։ Յուրաքանչյուր թիմից մեկական մասնակից կապված ձեռքերով կարդում են առաջադրվող բառը եւ մոտենալով իրենց դիմակցին միաժամանակ փորձում են մնջախաղի միջոցով բացատրել այն։ Սկզբում ձեռքերը կապվում են առջևում, հետո ետևում։ Յուրաքանչյուր առաջադրանքի համար տրվում է 90 վայրկյան։ Ամեն ճիշտ պատասխան այս փուլում գնահատվում է 1 միավորով։ Ամփոփենք նախորդ փուլերում եղած հաշիվը։ Արմյուս թիմը այս պահին ունի 21 միավոր։ Երեկոյան թիմը այս պահին ունի 25 միավոր, 4 միավորի տարբերություն է 4-րդ փուլից առաջ։ Այստեղ նորից ամեն ինչ կարող է փոխվել։ Ձերքերը դիմացում կապված ժամանակ դուք պետք է ցուցադրեք Գ տառով սկսվող բառեր։ Ամեն ինչ բարձ է։ Այո, ձեզ էլ ամեն ինչ բարձ է։ Նայեք ձեր առաջին բառը։ Ժամանակը գնաց։ Բաժան առաջինը լավ ես ասում նապաստան ճիշտ է հնչել է արդեն պատասխանը գորիլա գորիլա զոր չգնեմ գյով բաժան ասել ենք լավ փոխեք բառը հաջորդ ցույքը դու գնա ճիշտ ճիշտ է հնչել է այնտեղից միրոպելի միրոպելի Գրանի վարքյան կավելացնենք։ Գրա ի՞նչ։ Չէ, բայց ոչ։ Երկու քիչ գյո։ Գուսան։ Ճիշտ է, հնչեց։ Գիրք։ Առաջին այն կողմում է։ Լուպա։ Ճիշտ է, Աշխենը արդեն ասաց։ Գիրք։ Գորիլա։ Ճիշտ է, հնչեց արդեն այս կողմից։ Հիտլեր։ Գերմանացի։ Ոչ, դուք սկսել եք ցույց տալի, բայց հնչեց ճիշտ պատասխանը։ Գերման վերադարձեք, հա հիմա դուք պետք է ցույց տայի։ Գրազն են հնչեց հաջորդը։ Բայց ես ասացի, գլխար։ Գագատ։ Ճիշտ է։ Գետազի։ Գայլ։ Ճիշտ է, հնչել է արդեն։ Գետին։ Գետին։ Ճիշտ է։ Ճիշտ է հաջորդը։ Գլանակ, գավաթ։ Գավաթ։ Գարեջուր։ Ճիշտ է։ Մի բառել կհասցնեմ։ Գործել։ Ճիշտ է, հնչեց եւս մեկ ճիշտ պատասխան, ժամանակը սպառվեց, ժամանակը եւ ծափահարությունները չեմ լսում։ Այսպեսի արագությամբ էին թիմերը խաղում ցույց տալիս եւ գուշակում, որ խառնաշը փոթեր ամեն դեպքում հաշիվը 6 միավոր կարողացան վաստակել Armuse-ի թիմի ներկայացուցիչները եւ 8 միավոր կարողացան վաստակել Երևանի ներկայացուցիչները այս փուլի առաջին հատվածում։ Հիմա երկրորդ հատվածը կխաղանք, ձեռքերը կկապվեն ետևում եւ տեսնենք, թե ինչ արդյունք կգրանցվի այնտեղ։ Հիանալի խաղ է ընթանում, այս փուլը առավել եւս շատ արագ եւ աշխույժ է եւ կարծում եմ
ձերքերի հետևում կապված նույնպես շատ հետաքրքիր կլինի։ Գ տառով, ներողություն, գն արդեն գուշակեցինք։ Գ տառով բառեր այժմ կգուշակեք, իսկ դուք ցույց կտաք։ Ձեր առաջին բառը նայեք, խնդրում եմ, ժամանակը գնաց։ Կրում։ Կրում կոշիկ։ Ճիշտ է, առաջինը հենց այդ այստեղից։ Կնճիթ։ Տատար, ակաղաղ։ Միթե չեք կարողանում, լավ, հաջորդ բառը, գնացեք, հաջորդը։ Քոր, կարմիր, կապիկը հնչել է արդեն, հաջորդ բառը գնացեք։ Կծել, կծել, կտոր, կծել, չեմ անում, լավ, հաջորդ բառը գնացեք։ Կամակոր, կասկած, կասկած։ Ճիշտ է, հնչեց արդեն։ Կոֆե, ծուրջ չէ, կերակուր։ Ճիշտ է, հնչեց եւս մեկ ճիշտ պատասխան։ Տատու։ Ճիշտ է, եւս մեկ ճիշտ պատասխան։ Կլոր, կլոր, կամար, կատա, Չեմ, չեմ կարում, ապերած։ Հաջորդ բառը, հաջորդը, վերադարձեք դուք։ Կա, կախվել, կախաղան, հնչեց, հնչեց, կապված, կապել, բան, կապված, ասում եմ, կար, կախ, ասվարը չենք է, չենք ալ, էր, ժամանակը սպարվեց, կալանավոր, ասում եմ, բարը չենք ալ, չտնեմ, հասկացել եմ իչ, կամուր, ջորախ, Ցավոք Աշխենջան, այստեղ չհասցրեցիք, գուշակումներ եղան, բայց Սարգիսը միշտ առաջինն էր, արդյունքում դուք չհասցրեցիք միավոր վաստակել, իսկ Սարգիսը կարողացավ իր թիմի համար վաստակել այս փուլի երկրորդ հատվածում, արագ գուշակջե, իհարկե դուք դեր ձեր մասնակցությունը չկա, բայց 6 միավոր եւս կարողացավ գումարել արդյունքին, այս փուլը արդյունքում այս փուլը ավարտվեց հետեւյալ հաշվով, Արմնյուզը կարողացավ 6 միավոր վաստակել, իսկ երեքոյան թիմը 14 միավոր, այս փուլը բավական մեծ էսպես առաջընթաց գրանցեցին նրանք, ինչևէ մենք ունենք եւս մեկ հետաքրքիր փուլ այս երեկո խաղալու, այն կոչվում է, ասես չասես, միևնույն է, ձեր ծափահարությունները։ Ասես չասես, միևնույն է, այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկու զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն արտասանել բառերն այնպես, որ խաղընկերը փորձի գուշակել բառը։ Ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Յուրաքանչյուր ճիշտ բառի համար թիմերը կստանան 1 միավոր։ Հիանալի խաղը շարունակվում է, գերակտիվ խաղ է, ես կասեի այսօր, որովհետև արդյունքները կրկին բավական բարձր են։ Մինչ այս պահը Արմյուս թիմը կարողացել է վաստակել 27 միավոր, երեկոյան թիմը 39 միավոր ունի։ Խաղում ենք վերջին փուլը սուպեր խաղից առաջ, դուք պատրաստ եք, ես դիրքավորվեմ։ Երաշտությունը միացված է, ձայնը բարձրացված է, ժամանակը գնաց։ Նեղ, նեղ, դեղ, տեղ, նեղ, նեղ, հետ արիսում։ Կերակուր, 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 միշտ է, հորդ, հորդ, խոզ, հորդ, սոն հետարի, հորդ, հետարի, հետարի, սարսափելի, սարսափելի, միշտ է, լրահոս, հերախոս, լրահոս, լրահոս, սոն հետարի, լրահոս, միշտ է, կնչիր, կնչիր, բամ բասանք, բամ բասանք, մեղ, բեղ, մեղ, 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 բեղ, Անցի, արա, գարա, գարա։ Բարձ, բարձ։ Մազ, բարձ, բարձ։ Լեհի, դեղ, լ, լեհի, լեհի, դեղ։ Կաշկանդված, աշխատավար, կաշկանդված, կաշկանդված, կաշկանդված։ Մռայլ, մռայլ, մ, մ, մռայլ։ Փ, մ, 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 փ, մ, բ, մռայլ։ Բրա։ Վե, վերք, վերև, վե, վե, դարպնոց, դարպնոց, ապրես, լեղի,
Լեղի։ Լեղի։ Լայլա ասել է։ Լեղի։ Լեղի։ Ճիշտ է։ Հորտ։ Հորս։ Հորտ թե։ Թե թե ես իմ անունը։ Թե։ Հորտ։ Վերջ։ Վերջի ժամանակը սպառվեց։ Բավական լավ արդյունք ցույց տվեցիք։ 10 միավոր։ 10 միավոր Armenius թիմը կարողացավ յետ վերադարձնել այն առավելությունից, որը ունեին նրանց նկատմամբ երեկոյան թիմի ներկայացուցիչները, ուր են ծափերը։ 10 միավոր կարողացավ վաստակել այս փուլում Armenius թիմը։ Առավելությունը կրճատվեց, բայց դուք դեռ ունեք հնարավորություն այս փուլում վաստակել եւս միավորներ։ Դե ինչ, խաղում ենք ասես չասես միևնույն է փուլը երեկոյան թիմի հետ։ Դե ինչ, վերջին միավորների վաստակման հնարավորությունը այս պահին ունեն երեկոյան թիմի ներկայացուցիչները այս փուլում, տեսնենք թե ինչ արդյունքով նրանք կմոտենան սուպեր խաղին, որովհետեւ Armenius թիմը 37 միավորով արդեն հասել է սուպեր խաղին։ Երաշխությունը միացնենք եւ ժամանակը գնաց։ Word, word. Word, word. Այո, այո, ճիշտ է։ Կոճակ։ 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 Ստրուկ, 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 ուխտ, ստրուկ, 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 ստրուկ։ Չեմ ճոզը, մատը։ Բարա բիջա։ Ստրուկ, ստրուկ, կուզ, կուզ, լավ, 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 կուզ։ Մաղադանոս։ Մաղադանոս։ Ճիշտ է։ Սեխ։ Սեխ։ Գնդակ։ Սեխ։ Ծակ։ Սեխ։ Սեխ։ Ոստա սեխը գնդակը։ Ցույց տուրնի ջես։ Կալանավոր։ Կալանավոր։ Ճիշտ է։ Ապերդիցես բառը ասա։ Զմրուխտ։ Զմրուխտ։ Զմրուխ։ Զմրուխ։ Այո։ Ճիշտ է։ Արթուկ։ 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 Արթ արթուկ։ Ճիշտ է։ Արթուկ, արթուկ, արթուկ։ Սունկ, սունկ։ Ֆուտբոլ, սունկ, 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 սունկ։ Չեմ ճոգում, ուրիշ, ուրիշ, չեմ ճոգում։ Շուտարը, թափոն, թափոն, թափոր։ Թափոր, ցույց տու։ Թափոր, թթթթ։ Թափոն։ Եսն։ Շրայլ, շրայլ։ Քի շրայլ։ Արի, արի, փոքր, արի, ես ասեմ, շրայլ։ Լսի, լսի, ասա։ Մատնա չափի, մատնա չափի։ Ճիշտ է։ Շրայլ, շրայլ։ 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 Ժամանակը սպառվել է։ Ամեն շուտ հենց է թողել ասել։ Սպառվել է ժամանակը։ Ճիշտ է, շուտ է։ Բանիկա է, կոնկրետ։ Ես իսկապես ամբողջ ընթացքում ես նայում եմ Նարեկին ու հասկանում, որ մենք իրան կորցնելու ենք վերջում, դա շատ ուժեղ պանիկա է, աչքերը մեծացել է։ Բայց դուք ի՞նչ եք կատարում, որպես որ Վերջին բառը ասեցին, բայց արդեն ժամանակը սպառվել էր, դա չենք հաշվում։ Նստեք, խնդրում եմ։ Ես չեմ լսել, որ սպառվել է։ Նստեք, խնդրում եմ, նստեք, խնդրում։ 7 միավոր կարողացավ վաստակել երեկոյան թիմը այս փուլում։ Մենք կամփոփենք արդյունքները մի քանի վայրկյանից, երբ կսկսենք խաղալ սուպեր խաղը։ Հաղորդման գործընկերն է անգլիական հանրահայտ Debenhams ապրանքանիշը։ Տերյան 66 հաստիում գործող Debenhams խանութ սրահում ներկայացված են կանացի, տղամարդու եւ մանկական հագուստի, կոշիկների եւ աքսեսուարների նոր գարուն ամառ ոճային տեսականին։ Debenhams, ժամանակն է կարմացնելու սկեստապահարանը։ Սուպերխաղ։ Սուպերխաղին ամեն թիմից կմասնակցի 2 հոգի։ Էկրանի վրա հերթով կհայտնվեն 10 հայտնի մարդկանց անուններ։ Մասնակիցներից մեկը պետք է փորձի առանց նրա անունը տալու բացատրել, թե ում մասին է խոսքը։ Մյուսը պետք է գուշակի։ Նրանց կտրվի 90 վայրկյան։ Բոլոր 10 անունները ճիշտ գուշակելու դեպքում թիմը կվաստակի 20 միավոր։ 37 միավոր այս պահին ունի Armenius թիմը, 46 միավոր երեկոյան թիմի ներկայացուցիչները, նրանք հիանալի արդյունքներ են ցույց տվել մինչ հիմա։ Դուք հիշում եք, չէ՞, որ 43 միավորով անցյալ խաղը հասակ սուպեր խաղին եւ 20 էլ միավորեցիք, դարձավ ես ամեն օր նայում եմ այդ հաղորդումը։ Ես առաջարկում եմ սուպեր խաղը սկսել հենց երեկոյան թիմի ներկայացուցիչների հետ,
ձեր ծափահարությունները։ Վայ, մենք ենք ստում։ Այո, դիրքավորվեք։ Արի Սարգիս ջան, արի դիրքավորվի։ Դե ինչ դուք պատրաստ եք։ Ես հա, Սարգիսը չէ։ Ես պատրաստ եմ։ Այո, պատրաստ եմ։ Ժամանակը լրություն խնդրում եմ։ Ժամանակը գնաց։ Երկիչ, Թումանյանի անունը ի՞նչ է։ Հովհանես։ Այդ անունով հայտնի հայ երկիչ։ Ես իմանում Հայաստանի ներ երկու։ Հովհանես, Հարոնը, մեր Պոնչը։ Հովհանես Բադրյան։ Ի՞նչ է հաջորդը։ Անցի եթե։ Հա, մեր բան, Մշամարտիկ, եթե չեմ սխալվում։ Արտուր Ալեքսանյան։ Միրան Խոսրովի ազգանունը ի՞նչ է։ Հարությունյան, Միրան Հարությունյան։ Ի՞նչ է հաջորդը։ Ամենահայտնի բաքսերը ականջոր կծա։ Հա, Մայք Թայսոն։ Ի՞նչ է հաջորդը։ Դերասանը Երևան ջան, Երևան բլուզը։ Միքայել Պողոսյան։ Այո։ Հաջորդը իտալացի դերասանն է, որ չի ծերանում։ Չեն տանան։ Ամ դերասանը Սոֆի Լորեն։ Ժամանակակից։ Բանը Մոնիկա Բելուչի։ Ճիշտ է հաջորդը։ Ռուս հաղորդավարը Voice-ում զա բաներն ավա բեքսթեյջերը, Քաչա։ Դմիտրի Նագիև։ Ապրես։ Ռուս հայտնի դերասանը իր աֆորիզմներն են շատ ցիտում։ Կլարա Ցետկինը ապրես։ Չէ, արա դերասանը։ Դորեմի հաջորդը։ Պայինա Ռանյևսկայ։ Ապրես։ Բրավո, հաջորդը։ Ամերիկացի նախագահ, որը միջավ հետ եղել էր դերասան։ Ռեգանը, Ռոնալդ Ռեգանը։ Ճիշտ է հաջորդը։ Հայ ռեժիսորը, որ տուն թանգարանն էլ կա, ամենահայտնի հայ ռեժիսորը։ Սերգեյ Փարաջանով։ Ճիշտ է հաջորդը։ Մի քանի վարկա։ Ամենահայտնի ամերիկացի ռեժիսորը Pulp Fiction-ը, որ նկարել է։ Տարանտինո, Քվենտին Տարանտինո։ Եվ հաջորդը չկա։ Դորոմի։ Օրեն ջանի։ Ռեժիսորը Լորենի Փարա։ Ես ամեն օր։ Ինչ ամեն օր։ Կնայ ես մարդ։ Դա ամփոփել է։ Ես այսպեսի շոկ եմ ապրում մի փոքր, որովհետև եւս մեկ բացարձակ ռեկորդ երեքովի շրջանակներում 66 միավոր վաստակեցին նրա։ 66, 46 էր, սուպեր խաղում 21 միավոր չի։ Լավ, քոնոտ ավելի լավ ստացվում։ 66 միավոր վաստակեց այսօր երեկոյան թիմը։ Ես անկեղծ ուզում եմ ձեզ հարցնել, կա ցանկություն խաղալու սուպեր խաղ թե ոչ։ Ես չեմ պարտադրի, որովհետև շատ լավ խաղացեք, բրավո։ Ինչ էլ անենք, իթվում է չեն կարող։ Միավորներով չեք հասնի, ուղղակի կարող եք փորձել ավելի բարձր միավորներով ավարտել խաղը, բայց ես չեմ ստիպի, դա ձեր ցանկությունն է, եթե չկա ցանկություն, ապա այսքանով կավարտենք խաղը կոնկրետ 66 միավորով։ Եվս մեկ անգամ չեմպիոն են ճանաչվում երեկոյան թիմի ներկայացուցիչներին, ինչու եմ ասում եւս մեկ անգամ, որովհետեւ ազնին խոսք երրորդ եթերաշրջանն է, հաղթող թիմի ներկայացուցիչներից մեկը միշտ մերն է։ Ծափահարեք նրան, բրավո։ Երակի չեմպիոն, երեք օր ստացեմ, երբևէ այս արդյունքը էլ չի կրկնվել։ Ինչ որ մեկը դառնա 3 օքի երակի չեմպիոն։ Ես չգիտեմ, քանի եթերաշրջան ունենան կամ չեն ունենան, բայց որ նույն մարդը 3 անգամ չեմպիոն հրճակի, եկեք ծափարենք եւս մեկ անգամ վերին։ Իսկ մենք մի քանի վարկյանից կանցնենք պարգևատրման արարողությանը։ Դե ի՞նչ մեր ավանդական, այսպես ասած, մրցանակաբաշխությունը այսօր մեր շատ սիրելի Arnius թիմի ներկայացուցիչներին, որոնք արծաթե մեդալակիրներն են, երկրորդ տեղը նվաճեցին նրանք այս եթերաշրջանում, դա բավականին մեծ նվաճում է ձեր ծափահարությունները։ Կապվա գործընկերոջ կողմից այս հրաշալի սուրճերը ձեզ, եւ խնդրում եմ տանեք, որպեսզի հիմա նաեւ այս հրաշալի մեդալները մեր գործընկեր Արտուշ Jewelry ընկերության կողմից հանձնենք ձեզ։ Ծափահարությունները չեմ լսում։ Դուք մեր պատվավոր երկրորդ տեղը զբաղեցրած թիմն եք։ Նաև Արտուշ Jewelry կողմից այս արծաթյա Silver քարտերը ձեզ, հրաշալի զարդեր ոսկյա եւ արծաթե զարդեր կարող եք պատվիրել այս ընկերությունում։ Շնորհավորում եմ ձեզ երկրորդ տեղի կապակցությամբ ձեր ծափահարությունները։ Իսկ հիմա խնդրում եմ չեմպիոններ կանգնեք։ Իհարկե Կաֆա գործընկերոջ կողմից, Կաֆա ընկերության կողմից այս հրաշալի սուրճերը ձեզ։ Արտուշ Jewelry ընկերության կողմից ոսկե մեդալներ մեր հաղթողներին։
Մեր դու արդեն երրակի չեմպիոնես, 3 ոսկե մեդալ ունես։ Այո, ես Լոմբարդ արդեն կարող ես այլևս չաշխատել։ Այո, այնքան ոսկի ունես, որ կարող ես այլևս չաշխատել։ Զափարությունները թող շարունակվեն։ Արտուշ Ջուլերի ընկերության կողմից այս գոլդ քարտերը ձեզ 20% զեղչ բոլոր արծաթյա եւ ոսկյա զարդերի համար, եւ իհարկե այս հրաշալի նվեր քարտերը Debenham սխանութ սրահից կարող եք օգտվել այս քարտերի մեր գործընկեր SAS Group-ի կողմից նաեւ ձեզ։ Դե ինչ շնորհավորում եմ ձեզ բոլորիդ այս հրաշալի տոնի կապակցությամբ, դուք կարող եք շնորհավորել միմյանց։ Ավարտվեց նաև երրորդ եթերաշրջանը, կարծում եմ, որ բավական հետաքրքիր էր ամեն ինչ, այսօր այսքանը սիրելի բարեկամներ, կհանդիպենք 4-րդ եթերաշրջանում։